Համակցված թեստերի ժողովածու 4-րդ դասարան, մաթեմատիկա, մայրենի եւ շրջակա աշխատանքների համար։ Բոլորս գիտենք, որ այս տարի 4-րդ դասարանցիները թեստեր են հանձնելու եւ եկեք տեսնենք ինչ հարցեր են լինելու։ Թեստ համար 1-ը կարդում ենք եւ պատասխանում ենք հարցերին։ Այստեղ հայտնել հայտնում են, այստեղ երրորդն է ճիշտը, այստեղ ուրեմն հերթականությունով առաջի, չորրորդ, երրորդ, երկրորդ, չորրորդը երրորդ պատասխանն է։ Եւ հեղինակի կարծիքով ո՞րն է երաժշտահավի երկարակեցության գաղտնիքը, երկարակեցության գաղտնիքը, ասում է երաժշտահավի երկարակեցության գաղտնիքը վատ եղանակին երգելն է։ Դուք կարող եք ձերը գրել, չգիտեմ, եթե ավելի լավ տարբերակ կունենաք։ Վեցերորդը՝ ինչ կարող է սովորել մարդը փոքրիկ, ուրեմն երաժշտահավից։ Կարագ գրեք՝ մարդը երաժշտահավից կարող է սովորել երախտագիտություն հայտնել։ Так, յոթերորդը, այսպես, սրա պատասխաններն են։ Ութերորդը երկրորդն է ճիշտը, գոյական։ Մաթեմատիկայի առաջադրանքները, ուրեմն երրորդ պատասխանը սա երկրորդն է, չորրորդը անհայտ բաղադրիչը սա է, եւ այստեղ էլ ճիշտ պատասխանը չորրորդն է։ Այստեղ 13-րդը չորրորդ պատասխանն է ճիշտը։ Սենց կարանք գրենք, տեսեք, եռանկյուն եւ քառակուսիները, պարագիծը, այստեղ կգրենք լուծում, չեմ գրել, բայց դուք կգրեք լուծում, սա էլ պատասխանը։ Այգում 45 ծառ, դրանցից 3 հինգերորդ մաս ծիրանն են, մյուսը էս էլ կգրենք նորից լուծում եւ պատասխանը։ Այստեղ սենց սխեմայով եմ ցույց տվել, լուծում պատասխանը, նայեք։ Անցանք ես եւ շրջակա հարցերին։ Ուրեմն 17-րդը երրորդն է, վիտամիններ, Վրաստան հյուսիսային հարևանն է, Իրան հարավային, արևելյան հարևանն է մեր եւ Թուրքիան արևմտյան հարևանն է։ Ուրեմն, այստեղ շտապ օգնության, գազի եւ հրշեջ ծառայության համարներն են, ճիշտը գծում եք իրար կողք։ Ջուրը ինչ ունենում է հեղուկ, գազային եւ պինդ վիճակներ։ Այսքանով ավարտվում է առաջին թեստի պատասխանները։ Կարճ եւ համառոտ փորձեցի ներկայացնել։